Տերը օրհնի քեզ, այսօրվա խոսքը վերնագրել եմ այսպես, ինչով ուզում եմ կիսվեմ հետներդ, մի քիչ տնական վերնագիր է, գնա գործիդ, չէ մի գնա հլա, դեռ մի գնա, դեռ շուտ է, ծառայությունը կպրծունի գնաս քո գործին, հիմա քո գործը ծառայությանը լինելն է, գնա գործիդ, լինում է չէ մեկ-մեկ ասում ենք իրար, գնա գործիդ այ մարդ, բայց մեկ-մեկ էլ ասում ենք, լավ դու գնա քո գործին, ես էլ գնամ իմ գործին, մեկ-մեկ էլ ասում ենք, գնա քո գործին շատ կարևոր է այդ, այսինքն նայած ոնց ես ասում, հա գնա գործիդ, ես այսօր ուզում եմ խոսամ մի ծառայողի մասին, որը որ Աստծո հզոր ծառայ է, Հովհաննես Մկրտիչի մասին եմ ուզում խոսամ, գիտես մի քիչ կնայենք իր այն կարճ ինֆորմացիան, որ մենք ունենք իր կյանքից, մի հատ իրար հետ գնայինք, հա։ Գիտես ամեն մարդ պիտի զբաղվի իր գործով։ Դա շատ կարևոր է։ Առաջի ներողություն, Հովհաննես Ավետարան առաջի գլուխ 29 խոսքը, Հովհաննեսը ջրով մկրտում է մարդկանց, եկել է անապատ, ջրով մկրտում է եւ գրված է հետեւյալ օրը Հովհաննեսը տեսնում է Հիսուսին իր մոտ գալիս եւ ասում է. Ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը, սա է, որի համար ես ասում եի, թե ինձանից հետո մի մարդ է գալի, որ ինձանից առաջ եղավ, որովհետև ինձանից առաջ էր։ Եվ ես նրան չգիտեի, այլ որ նա հայտնի լինի Իսրայելին, նրա համար ես եկա ջրով մկրտելու։ Եվ վկայեց Հովհաննեսը եւ ասեց, թե տեսնում էի հոգին, որ աղավնու պես վայր էր գալի երկնքից նրա վրա մնում։ Եվ ես չգիտեի նրան, բայց նա, որ ինձ ուղարկեց ջրով մկրտելու, նա ինձ ասեց, որի վրա որ տեսնես հոգին վայր է գալիս եւ նրա վրա մնում, նա է Սուրբ Հոգով մկրտողը։ Եվ ես տեսա վկայեցի, թե սա է Աստծո որդին։ Լավ խոսքեր է, չի ասում։ Սա գիտեք, հասուն հոգևորի խոսքեր է։ Հովհաննեսը տեսնում է Հիսուսին, առաջի բանը գիտեք ինչ է ասում։ Ասում է գիտեմ ինքը ով է։ Ինքը Աստծո գառն է։ Հոգևոր աշխարհը բաց է, միանգամից հասկանում է ով է Հիսուսը։ Գիտես, սրանով չի սահմանափակվում։ Մի հատ կարևոր բան է ասում, սա մենակ հայտնություն ունեցող մարդը կարա ասի։ Ասում է ինքը ինձանից առաջ էր։ Գիտեք, Հովհաննեսը Հիսուսից տարիքով մեծ էր։ Մի քանի ամիս Հիսուսից շուտ էր ծնվել։ Իրանք հերու բարեկամներ էին։ Հովհաննեսը տարիքով մեծ էր Հիսուսից, բայց գիտեք ինչ է ասում։ Ասում է Հիսուսը ինձանից առաջ էր։ Սրանով ուզում է հասկացնի ես հայտնություն ունեմ ինքը ով է, որ երբ որ Հիսուսը ասեց մինչև Աբրահամի ծնվելն է ես, հրեաները քայլերը վերցրին ուզում էին սպանեին իրան։ Որտեվ ասեցին ոնց դու Աբրահամից դու 50 տարեկան չկաս, ոնց կարաս Աբրահամից մեծ լինես։ Ոնց Աբրահամին տեսար։ Բայց Հովհաննեսը այս հայտնությունը ուներ ի տարբերություն շատ հրեաների, փարիսեցիների։ Ասեց ինքը ինձնից առաջ էր։ Տեսնում եք ինչքան հասուն հոգևոր է։ Եվ մի կարևոր բան էլ, ինքն էլ գիտի ինքն է ով։ Որ իրան հարցում են ասում են, բա դու ով ես։ Մարգարե ես, փրկիչն ես, ով ես։ Ասում է ես անապատում կանչողի ձայնն եմ։ Պատրաստեք ձեր սրտերը Տիրոջը դիմավորելու։ Այսինքն գիտի Հիսուսն ով է, գիտուսը որտեղից է Հիսուսը, գիտի ինքը ով է։ Շատ լավ է, չէ։ Այսօր շատ քրիստոնյաներ ոչ գիտեն Հիսուսն ով է, ոչ գիտեն իրանք ով են Հիսուսի մեջ։ Տեսեք, բայց խնդիրը ինչու՞մ է։ Խնդիրը նրանում է, որ քանի դեռ ինքը իր գործով էր զբաղվում, ամեն ինչ լավ էր։ Բայց հենց մի քիչ տեսողությունը փոխեց, ամեն ինչ խառնվեց իրար։ Քանի դեռ ասում էր, գիտեմ ես ով եմ, եկել եմ պատրաստեմ Հիսուսի ճանապարհը։ Ամեն ինչ գնում էր իր հունով։ Բայց մի բան փոխվեց։ Մի օր նայեց թագավորին ու ասեց. «Այ մարդը կայնի մտնեմ սրա ընտանիք»։ Ու ամեն ինչ փոխվեց, սիրելիս։ Այդ ոչ իր գործն էր, ոչ դրա համար էր եկել, եկել էր Տիրոջ ճանապարհը պատրաստել, եկել էր մարդկանց կանչեր իր մոտ, ջրով մկրտեր, սրտերը պատրաստեր ապաշխարության, որ դիմավորեին Հիսուսին։ Բայց մի օր ասեց մի հատ մտնեմ թագավորի ընտանիք։ Ու գիտեք ինչ է գրած Մատթեոս 12-րդ գլխում, 3-րդ խոսքում, որովհետև Հերովդեսը, թագավորը այսինքն, բռնեց Հովհաննեսին, կապեց նրան եւ բանտի մեջ դրեց իր եղբայր Փիլիպոսի կնոջ Հերովդիայի համար, որովհետև Հովհաննեսը նրան ասում էր.
Արժանի չի քեզ, որ դու դրան ունենաս։ Հերովդեսը իր աղբոր կնոջ հետ էր ամուսնացել։ Ու Հովանեսը չգիտեսխի որոշեց, որ ինքը պետք է մտնի այդ թագավորի ընտանեկան սենյակ։ Ասեց արժանի չի, կենքան ասեց, վերջը թագավորը բռնեց, իրան ուզում էր սպանել։ Հարց առաջանում, ինչ գործ ունես ուրիշի անկողնու հետ։ Արժանի չի, գիտեք, մենք ամեն մեկս պիտի ունենանք մեր պատկերացումը, որն է մեր գործը։ Մենք ամեն մեկս պիտի հասկանանք, ինչ է իմ գործը այսօր իմ կյանքում։ Այսօր գիտեք, խի աշխարհը խառնվե իրար, որովհետև ամեն մեկը ուզում է խառնվի ուրիշի գործին։ Այս ինչ նախարարը լավ նախարար չի, այս մարդը լավ չի անում իր գործը, այն ինչը լավ չի քայլում, այն ինչը ճիշտ չի հագնվել, ամեն մեկը փորձում է խառնվի ուրիշի գործին։ Դրա համար ուզում խոսամ դրանից, ինչը որ սկզբից ասի, գնա գործից սիրելիս։ Արի ամեն մեկս գնանք մեր գործին։ Հա, այնքան կարևոր է ամեն մարդ իմանա իր գործը ու գնա իր գործին։ Եթե ամեն մեկս իր գործով լավ զբաղվի, սիրելիս, եթե սկսես զբաղվել քո գործով, ժամանակ ու հնարավորություն ու ցանկություն չես ունենա ուրիշի գործերին խառնվելու։ Ուղղակի չես ունենա։ Ես չեմ պատկերացնում եք մարդը իր կունը հոգնած, իր աշխատանքից բավարարված, կշտացած եկել է տուն, իր կունը ժամը 9-ն է։ Գործը լավ արած, եկել է, որ մի կտոր հաց ուտի ընտանիքին վայելի, ես չեմ պատկերացնում, ինքը ընկնի սկսվի հիմա էլ ուրիշի գործերի մեջ մտնել, ուրիշի տունը քանդել, ուրիշի քաղաքականության մեջ մտնել։ Չէ՞ թե որ դու քո գործով զբաղված ես, ժամանակ չի մնում ուրիշի գործերին խառնվես, ցանկություն էլ չի լինում։ Ես մի երկու օր առաջ գիտեք նկատեցի ինչ աղոթք եմ անում, Տեր Աստված, նենց արա հասցնեմ ամեն ինչ, ժամանակ չունեմ։ Ժամանակս գործերից հետ չի բռնում, չեմ հասցնում։ Իսկ ժամանակ չունեմ իմ գործերը հասցնեմ, էլ ժամանակ կմնա ուրիշի կյանք մտնեմ։ Այսօր մի հատ մեծ խնդիր է դա դառը, սիրելիս։ Համաշխարհային խնդիր է, այսօր աշխարհը գիտեք ինչ է անում։ Ամեն ինչ անում է, որ ամեն մեկը խառնվի մյուսի գործերին, մյուսի ընտանեկան վիճակին։ Նկատել եք այսօր ամենավերջի մոդան որն է, որ ինտերնետով, սոցցանցերով ամեն մարդ իր անձնական կյանքը ցույց տա, որպեսզի մյուսներն է խառնվեն այդ մարդու անձնական կյանքին։ Այսօր ամենավերջի մոդան է ցույց տուր քո անձնական կյանքը, եթե ուզում ես շատ պատմիչիկ ունենաս։ Որտեվ ամեն մեկն էլ այսօր սիրում է քիթը մտցնի ուրիշի կյանքի մեջ։ Բան ու գործ չունենք։ Այսօր քրիստոնյա երիտասարդներին եթե հարցնեմ, խայտարակություն է։ Գիտես աշխարհի են Ամերիկայի ամենապիղծ մեգա աստղերի անձնական կյանքը սկզբից մինչև վերջ գիտեն։ Սկզբից մինչև վերջ։ Հարցնում ես, գիտի երբ ինչ ա ուտում, ինչ շոր ա հագնում, քանի երեխա ունի, քանիսն ա որտե գրած, քանիսը որտե գրած չի։ Ոնց ա ժպտում։ Աշխարհիկ աստղերից ամեն ինչ գիտենք, բայց որ հիմիկվա երիտասարդներին քրիստոնյա հարցնեմ ասեմ, կարաք ասեք Դանիելը որ երկրում ա ապրել։ Դանիել Մարգարեն որտեղ ա ապրել։ Եղիսեն ով ա։ Միգուցե շատերը չպատասխանեն։ Շատերի մոտ ուղղակի դե հարց լինի։ Ով ա Դանիելը։ Բայց հենց մի հատ հարցրու ով է այս ինչ երկույթչուին կապուտ մազերով կեսնել հանած։ Մի անգամից կասեն, քանի տարի քանի ալբոմ արտադրե։ Ինչ Աստված ասում, սկի հայոց պատմությունից երևի հիմիկա երիտասարդներին հարցնես բան չիմանան։ Որ հարցնես երևի ով է Աշոտ երկաթն եղել, դե կասեն երևի մետալի ջարդոնի բիզնեսով զբաղվող ինչ որ մեկն է, էլի։ Պատկերացնում եք Աշոտ երկաթի ամրոցի վրա գրածն էր Պրիոմ Լոմա ու Աշոտը։ Հա? Այսօր այդ վիճակն է, սիրելիս։ Այսօր այդ վիճակն է, քրիստոնեությունը բան ու գործ չունի։ Այնպես տպավորություն է, որ գիտեք ինչ, այնքան ենք կշտացել, այնքան ենք ամեն ինչով բավարարված, այնքան հոգևոր վիճակները սենց իդեալական է, այնքան էս գիրքը անգիր գիտենք, որ հիմա էլ մի հատ ուզում ենք հասկանանք այս ինչ դերասանը, ինչի երրորդ անգամ բաժանվեց այս ինչ դերասանուհուց։ Բայց չճշտենք մի հատ։ Սիրես, արի մենք մեր գործի մեջ լինենք։ Երբ որ դու քո գործի մեջ չես,
Սատանան իր գործերն է սկսում քեզ ազատ առաջարկել, հա։ Ինքը միշտ էլ առաջարկ ունի, ինքը միշտ կարա նենց անի, որ քո ուղեղը, տեսողությունը, արագ շարժվող, մի քանի վայրկյանում լիքը ինֆորմացիա փոխանցող նյութերի մեջ լինի, որտեղ որ 3-4 ժամ մնում ես, 3-4 ժամ նայում ես, այնքան հետաքրքիր է։ 3-4 ժամ հետո դուրս ես գալի աշկերտ ուռած, ուղեղդ ուռած ու հիմնականում ավելի բթացած։ Ուզում ես դու քեզ հարց տաս, ինչ օգուտ ստացա այս 4 ժամից ու չես գտնում։ Մի վայրկյան օգուտ չես գտնում, որովհետև նպատակը այն էր, որ աշկերտ ուռացնեն, ուղեղդ բթացնեն։ Դրա օգուտը ո՞րն է։ Բայց մենք գործ ունենք անելու այս երկրի վրա։ Հա? Այսօր քրիստոնյա աշխարհը լրիվ խառնվել է իրար, ոչ հասկանում է իր գործը որն է, ոչ, չգիտեմ, գնում է իր գործի հետևից։ Ավելին ասեմ քեզ, այսօր այնքանով է խառնվել քրիստոնեությունը։ Այնով որ պիտի հովիվ լիներ, տաքսու վարորդ է, պատ է շարում, փոխանակ եկեղեցու պատերը հոգևոր շարի, կամ վարսավիր է, ով որ պիտի վարսավիր ելներ, հովիվ է դարել ու եկեղեցու գառներին է խուզում։ Սա խառնվել է իրար։ Սա խառնվել է իրար, սիրելիս։ Հա ամեն ինչ այսօր իրոք քրիստոնյա աշխարհը խառնվել է լրիվ իրար։ Չես հասկանում ինչ է կատարվում։ Ոչ մեկ իր տեղում ոնց որ չլինի։ Մի օր մի հատ անձնավորության հետ էի խոսում, հովիվ է։ Ստատուս ունի։ Ասես դե որ ստատուսից զրկվեմ կգնամ տաքսի կքշեմ։ Տաքսու վարորդ կդառնամ։ Ես մտածում եմ, ասում, լս իսկական տաքսու վարորդ է։ Համ ինտրիգա անել գիտի, համ հետաքրքրասերը ամենտեղ քիթը մտցնում է։ Ափսոս իմ իշխանության տակ չի, ձերս բռնեմ, տանեմ մի հատ տաքսու պարկ, ասեմ ընդունեք աշխատանքի էսա իր տեղը։ Ամեն օր պետք է իր տեղը իմանա։ Վատ բան չկա տաքսու վարորդ տնելու մեջ։ Եթե տաքսու վարորդը լավ տաքսու վարորդ տեղի, բայց ոչ քաղաքական մեկնաբան, որ մոտդ մարդ հնստում 5 րոպեվա ընթացքում բոլոր 4 պրեզիդենտներից եւ 14 փոխնախարարներից ու նախարարներից ներկայացնում ես իրան քո խնդիրները։ Ոնց ես դու կարծում։ Տաքսու վարորդ ես լավ տաքսու վարորդ տեղի, սպորտսմեն ես լավ սպորտսմեն եղի։ Հա ամեն մեկս պետք է իր գործի մեջ լավը լինի։ Ամեն մեկը պետք է իմանա իր գործը որն է։ Ցավոք սրտի այսօր, չգիտեմ, սաղ աշխարհը խառնվել է իրար։ Բոլորը քաղաքական մասնագետ են, բոլորը վիրուսոլոգ են, էլ չեմ ասում։ Այս վիրուսը вообще այտենց ընդհանրապես աշխարհը լրիվ խառնվել է։ Բոլորը դառել են վիրուսոլոգ։ Նայում ես, գիտես ինչ, այնքան բաներ կարան ասեն, որ այդ մասնագետները կարան լռեն ու լսեն սովորեն։ Որովհետև ամեն մեկը դառել է սպեցիալիստ, մասնագետ է դառել ուրջ։ Այդ վիրուսները գիտեք ինչ է դառել այսօր։ Մի եղբայր մի օր խոսում ենք, լավ ասեց, ասում է 21-րդ դարի կրոնն է դառել վիրուսը։ Ամենահայտնի, իրոք ամենահայտնի ու ամենանոր կրոնն է այդ վիրուսը հիմա։ Որովհետև ինքը ամբողջ աշխարհին ստիպել է, որ իրանից խոսան ու իրանից վախենան։ Իսկ կրոնը հիմնական, ոչ թե հավատքը, կրոնի բուն նպատակը հենց այդ երկուսն է, որ իրանից խոսան, իրանից վախենան։ Լսել եք, հա, որոշ կրոնների մեջ ասում են, սենց անեմ կպատժի։ Ուշքի միտքը այն է, հանգարց չպատժեն։ Այսօր այդ վիրուսը դարել է այդ կրոնը։ Հələ մի հատ բաներ են տալի իրան, նոր անուններ են տալիս։ COVID-19, COVID-20, COVID-21, COVID-21+, COVID-21 comfort, COVID-21 econom, ես business class, ես ինչ ասես ասում են, COVID-21 հնդկական պրաշիվկայով, ուզբեկական եսիմ ինչով, այսինքն ամեն անուն տալիս են դրան։ Էլ չգիտեն ոնց իրան մեծացնեն, բան անեն, երկրպագ են աշխարհով մեկ։ Հիմա էլ ասում են սաղդ ենթարկվեք իր օրենքներին։ Ու ամեն մարդ դառել է դրա սպեցիալիստը։ Ավելի շատ գիտենք ինչ ասում է, քան թե ինչ ասում Աստվածաշունչը։ Գիտես, եթե քրիստոնեությունը հավատացյալները այսօր ինչքան որ իրանց հարևաններից այդ COVID-ից են խոսում, եթե այդքան Հիսուսից խոսային, Հիսուսը վաղուց եկել էր արդեն։ Արդեն վաղուց եկել էր, որովհետև Հիսուսն ասեց, հենց բոլորին քալոզեք, բարի լուրը տարածեք, ես գալու եմ։ Ում է սպասում Հիսուս, այսօր քրիստոնյաները գիտես ինչով են զբաղված։ Փոխանակ գնան հարևանին Հիսուս քարոզեն,
դնում են հաշվեն, թե երբ է գալու Հիսուսը, կյանքը նվիրում են Հիսուսի գալուստին։ 20 տարի է հաշվում է։ Այն մարդ ուզում է շուտ գա, գնա հարևաններիդ Հիսուս քարոզի։ Այնքան շուտ գա դու էլ կզարմանաս։ Բայց չէ, ամեն մեկս պիտի ուրիշի գործով զբաղվենք։ Այն ինչ որ մեր գործն է, գիտես, մարդուն միշտ թվում է իր գործը այդ ամենամանն է, ինչ ասեմ, անհետաքրքիրն է։ Բայց ամեն մեկս պիտի իմանա ով է ինքը, ուր է գնում ու զբաղվի հենց նրանով, ինչի մեջ ինքը կա։ Եթե լավ վարսավիր ես, լավ վարսավիր եղի։ Բայց մենեջերի տակը մի փորի ասի, փորեմ դառնա մենեջեր։ Միգուցե վատ մենեջեր ես, եթե լավ վարսավիր ես, լավ վարսավիր մնա։ Քո գործի մեջ եղի, լավ։ Հովանես Մկրտիչ եկել է։ Ու ասում է, քեզ արժանի չի, որ դու ուրիշի կնոջը ունենաս։ Ինչի պատճառով թագավորն ասեց դե արժանի չի, տես ոնց է լինում հիմա։ Բռնեց, հիմա բերդում է, ուզում է գլուխը կդրի։ Պատկերացնում ես։ Մեկն է ում մասին Հիսուսը շատ կարևոր խոսքեր է ասում, ասում է, իր նմանը չկա։ Հիմա նստած է բերդում, մենակ։ Իսկ երբ որ դու կտրված ես, մենակ ես, Սատանան հաստատ գալի նստում է կողքդ։ Ու սկսում է մտքեր տալ։ Մնացել է մենակ, բանտում նստած է, ամեն րոպե մահվան վտանգով նստած է։ Մեծ ծառայող էր, կանգնած, գիտեք, այնց օծություն էր ազատագրվում, որ բոլորն էին գրածա գալի իր մոտ, որ ջրով մկրտվեին։ Բոլորն էին գալիս։ Հիմա բանտում մենակ է։ Հայտնությունները կորել են։ Այն հայտնությունները, որոնց մասին ես ասում էի։ Գիտեք ինչ է անում։ Կանչում է աշակերտներին իրա 7-րդ գլուխ Ղուկասի 18 խոսքից։ Եվ Հովանեսին պատմեցին իր աշակերտներն այս բոլոր բաների համար։ Եվ Հովանեսը իր աշակերտներից երկուսին կանչեց իր մոտ, ուղարկեց Հիսուսի մոտ եւ ասեց. Դու ես այն, որ գալու է, թե ուրիշի սպասենք։ Հիշում եք, հա իր խոսքերը մի քիչ առաջ ես կարդացի։ Դու Աստծո որդին ես, դու ինձնից առաջ ես, ես էլ քո առաջ ճանապարհ պատրաստողն եմ։ Մնաց մենակ, ամեն ինչ խառնվեց իրար, ինչի պատճառով, որովհետև մի քիչ դուրս եկավ այն տեսիլքից, ինչի մեջ կանչված էր։ Ես այդ մի քիչից է ամեն ինչ սկսում։ Երբ որ դու այստեղ մի քիչ թեքվում ես, դու չես տեսնում։ Եթե ես հիմա երկու հատ գիծ իրար հետ նկարեմ, մեկը մի քիչ թեքեմ, բան չի փոխվի, ոչ մեկ չի էլ նկատի, բայց մի կիլոմետր հետո այդ մի քիչ թեքված տեղը կարող է 10 կիլոմետր իրարից բաժանված լինեն արդեն։ Քանի գնում ես այդ մի քիչ թեքվածը, ինքը հետո արդեն մեծ ճեղքում է բերում։ Ու հիմա նստած է ինքը մենակ, կանչում է իր աշակերտներին, ասում է՝ հələ գնացեք Հիսուսին հարցրեք։ Դու ես, թե ուրիշին սպասենք։ Հրեաները մինչև այսօր ուրիշին են սպասում։ Մինչև այսօր սպասում են ուրիշին, Հիսուսին չընդունեցին։ Նույն հարցը ինքն է տալիս։ Դու ես։ Արդեն կասկածներ է եկել մեջը, բայց կարող է ինքը չի, ախր մորքուրից տղեն է։ Երրորդ, տրայորդն է, ոնց են ասում։ Հնարավոր է, որ ինքը չի էլի։ Մեր բարեկամներից է, հիշում եք, Հիսուսի քաղաքացիներն էլ էին այդ ասում, ախր Հիսուսին մենք ճանաչում ենք։ Իր աղբերները, քուրերը մեր մոտ են ամուսնացած։ Նույն հարցը Հովանեսի մոտ է առաջացել։ Կարող է դու չես։ Դու ես, որ գալու ես, թե ուրիշի սպասենք։ Գիտես ինչի, որտեվ այսքան մտավ ուրիշի գործի մեջ, այնտեղ որտեղ իր տեղը չէր։ Ու ամեն ինչ փոխվեց։ Այն որ սաղ ժողովուրդը իրան ընդունում էր, բոլորը գնում էին իր մոտ, հիմա ինքը բանտում մենակ նստած կասկածների մեջ։ Հայտնությունները կորել են, լրիվ կասկածների մեջ, աշակերտներն ասում, հələ գնացեք հարցեք, ինքնա թե ինքը չի։ Չէ՞ որ Աստված քեզ անձամբ համ աղավնից հույս տվեց, համ էլ անձամբ երկնքից քեզ ասեց դա է իմ սիրելի որդին, դրան լսի։ Պարզ ասել էր Աստված իրան։ Բայց երբ որ մի քիչ փոխվեց, մի քիչ դուրս եկավ իր գործից։
Սատանային էլ հենց դա պետք։ Մի քիչ մեզ հանի մեր բաժնից, այն նրանից ինչի համար Աստված կանչել է։ Լավ, հետո կզբաղվես։ Այդքան մի տրվի Աստծուն։ Մի քիչ բիզնեսով զբաղվի, հետո կգաս քո ծառայությանը։ Գլխավորը մի քիչ շեղելն է, գիտես։ Մի քիչ որ ստեղ շեղես, մի տարի հետո լրիվ շեղված կալնելու։ Արդեն 20-30%-ով իր գիրկն ես ելնելու։ Այն մարդիկ էլ նրա մոտ գալով ասեցին. Հովանես Մկրտիչը մեզ ուղարկել է քո մոտ ու ասում է. դու ես այն, որ գալու է, թե ուրիշի սպասենք։ Եվ այն ժամանակ շատերին բժշկեց հիվանդություններից եւ հարվածներից, չար ոգիներից եւ շատ կույրերի տեսնել շնորհեց։ Եվ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. գնացեք Հովանեսին պատմեք ինչ որ տեսաք եւ լսեցիք։ Կույրերը տեսնում են, կաղերը գնում են, բորոտները սրբվում են, խուլերը լսում են, մեռերները հարություն են առնում, աղքատներին ավետարանը քարոզվում։ Երանի է նա, որ ինձ վրա չի գայթակղի։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Հիսուսը հարցին չի պատասխանում։ Գալիս են ասում են, լսի, մեր Հովանեսը հստակություն է ուզում։ Մի հատ կասես դու ես, թե ուրիշի սպասենք։ Հիսուսը գիտեք ինչ է ասում։ Ասում է գնացեք Հովանեսին, պատմեք ինչ որ տեսաք, թող հավատքը վերականգնվի, հայտնությունները հետ գան։ Ես բան չունեմ պատմելու, ասում եմ, գնացեք դուք պատմեք, ինչ որ տեսաք։ Գնացեք պատմեք, այս ձեր պատմածը հերիք է իրան, որ հավատքը հետ գա այդ մարդու։ Որտեվ հասկացավ Հիսուսը, որ Հովանեսի հավատքը սարել է, կասկածները սատանան բռնել է արդեն։ Ասես գնացեք պատմեք ինչ որ տեսաք։ Վերջում էլ գիտեք ինչ ավելացրեց։ Պատահական խոսքերով չի ասում Հիսուսը։ Հովանեսը ընկերեր գայթակղության գիրք ասում է, երանի նրան, ով ին վրա չի գայթակղի։ Ասում է երանի նրան։ Ուզում է հասկացնել մեր Հովանեսը հիմա օգնության կարիք ունի։ Գնացեք իրան պատմեք։ Գնացեք վկայեք, թող իր հավատքը բարձրանա, հետ գա իր դիրքին, որ դեից ընկել է հիմա, որովհետև մնացել է մենակ, որովհետև իր գործով չէր զբաղվում։ Մի քիչ։ Այդ մի քիչ հերիք է սատանային։ Գնացեք պատմեք, ասում է։ Եվ երանի նրան, ով ինձանից չի գայթակղի։ Եվ երբ որ Հովանեսի ուղարկված մարդիկ գնացին, սկսեց ժողովրդի հետ Հովանեսի համար ասել. Ինչ տեսնելու դուրս գնացիք անապատ, մի եղեք քամուց շարժված, ապա ինչ տեսնելու դուրս գնացիք, մի մարդ փափուկ հանդերձներ հագած, ահա նրանք, որ փառավոր հանդերձներում եւ փափկությունում են, թագավորի պալատներում են։ Հովանեսի մասին է խոսում, ասում է, ով էր ինքը։ Ապա ինչ տեսնելու դուրս գնացիք, մի մարգարե, այո, ասում եմ ձեզ, մարգարեից էլ ավելի։ Սա այն է, որի համար գրված է, թե ահա իմ հրեշտակը ուղարկում եմ քո առաջ, որ պատրաստի քո ճանապարհը։ Տեսեք ինչ ասում Հիսուսը։ Ասում է Հովանեսը մարգարեից էլ ավելի է։ Իր նմանը աշխարհում չի եղել մինչև հիմա։ Իրան Աստված ուղարկել էր, որ պատրաստի ճանապարհը իմ առաջ։ Հիսուսը չի ասում, գիտեք ինչ կա, Հովանեսը լավը չի, շեղվել է, չէ իհարկե։ Ընդհակառակը, Հովանեսը Տիրոջ ծառայ է, եղել է, մնում է, հիմա էլ Տիրոջ մոտ է, շատ հզոր ուծված ծառայ է եղել, բայց ոչ մեկ ապահովագրված չի սիրելիս։ Ինչքան ուզում ես բարձր եղի, ինչքան ուզում ես մտածի, որ չկա քիզի նման։ Եթե գործովը չես զբաղվում, սատանան գալի գրկում տանում է։ Ես այնքան ծառայողներ եմ տեսել 30 տարվա մեջ, ես մեկին չեմ տեսել իրանցից, ով որ եկել ասել է, ես ինչը դուրս չեկավ գնացի ես գայթակղված եմ, առանձնացած եմ, գնում եմ ինչ որ իմ հայտնություն ունեմ, գնում եմ դրա հետևից, ես 30 տարվա հավատացել եմ, չեմ տեսել մեկը, գոնե մի տարի հետո արդեն 20-30% սատանայի ձեռը չլինի։ Գոնե մի տարի հետո, հերիք եք ես խափի մի հատ հայտնություն տասի, գնացինք։ Մի քիչ քո գործից քեզ գցեց արդեն իրանն ես։ Հետո անցնում է մի տարի, տենում ես արդեն բամբասում ես, անիծում ես, հայհոյում ես, 2 տարի հետո ծխում ես, 5 տարի հետո շնություն ես անում, մեկ էլ մահ։ Չեմ տեսել ոչ մեկին, որ ինչ որ ձևով սատանան մի քիչ հեռացնի ու այդ մարդը հզոր Աստծո ծառա դառնա։ Հələ որ չեմ տեսել սիրելիս։ Բայց դժբախտ դեպքեր շատ ունեմ։ Կարևորը իրա գիտեք որն է, որ
մի քիչ քեզ կարանա հեռու տանի, մի քիչ քո տեսիլքից հեռացնի։ Գործով զբաղվի, որ սխալ տեսիլքների գիրկը չընկնես։ Գործով զբաղվի, սիրելիս։ Ամենալավ մարդը, ամենալավ մարգարեն Հիսուսը տենց ասում Հովհաննեսի մասին։ Կուրացավ։ Հա? Կուրացավ այն առումով, որ հոգևոր կուրացավ, էլ Հիսուսին որպես փրկիչ չէր տեսնում։ Գիտեք, ամենաիմաստուն մարդը, երբ որ իր գործով չզբաղվեց, Սողոմոն առաքյալը, կուրացավ, գնաց օտար աստվածների կուռքերի հետևից։ Ամենաուժեղ մարդը Սամսոնը աշխարհի ամենաուժեղ մարդն էր, երբ որ իր գործով չզբաղվեց, աշկերը հանեցին, կուրացավ, թշնամու համար ցորեն էր աղում։ Ամենախոնար մարդը Մովսեսը, երբ որ այսքան իր գործից շեղվեց, այսքան, Աստված ասել էր կգնաս քարին, ժայռին կասես, որ ջուր տա, ինքը գնաց խփեց ժայռին։ Մովսեսը պիտի ասեր, Աստված պիտի խփեր ժայռին։ Որոշեց Աստծո գործն էլ ինքը անի։ Ամենախոնար մարդն էր։ Մի րոպե իր գործից դուրս եկավ, մի րոպե կուրացավ, խոստմունքի երկիր չմտավ։ Ոչ թե ֆիզիկական կուրացավ, փակվեց դեմը, վերջ։ Աստված ասեց կգնաս հերվից կտենաս խոստմունքի երկիրը, բայց ոտը չես դնի։ Ինչի՞։ Որտեղ իր գործով չեր զբաղվել, մի անգամ, մի այսքան։ Այնքան կարևոր է ամեն մեկը իր գործը անի։ Սատանայի ուզածները դա, որ դու քո գործից դուրս գաս, քո դիրքից դուրս գաս, քո տարածքից դուրս գաս։ Որտեղ քանի դու քո դիրքի մեջ ես, դու Տիրոջ ձեռների մեջ ես։ Քանի դու հոգևոր քո դիրքը պահում ես, Աստված էլ իր ձեռների մեջ է քեզ պահում։ Բայց որ դու դուրս ես գալի դիրքից, դու տեղից իջնում ես, Աստված ինչ անի։ Մատթեոս 3:5։ Գիտես այսօր մեր գործը ինչ է։ Հովհաննեսի կիսատ թողած գործը շարունակելը։ Մատթեոս 3:5 այն ժամանակ դուրս էին գնում նրա մոտ Երուսաղեմը եւ բոլոր Հրեաստանը եւ Հորդանանի բոլոր կողմերը եւ մկրտվում էին Հորդանանի մեջ նրանից իրենց մեղքերը խոստովանելով։ Գալիս էին, մկրտվում էին, մեղքերը խոստովանում էին։ Հիսուսը Մատթեոսի 28-ում ասում է գնացեք, մկրտեք Հոր Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Էս է այսօր մեր գործը, սիրելիս։ Մեր գործը Հովհաննեսի գործը շարունակելն է, առաջնային գործը։ Մեր գործը մարդկանց Տիրոջ մոտ բերելն է։ Մեր գործը կարևոր է, եւ եթե մտածում ես, թե լիքը ավելի կարևոր գործեր ունենք, քան թե վերջում ժամանակ կմնա կզբաղվենք, հա, մեր գործով։ Չէ, սիրելիս, էսի մեր առաջնային գործն է։ Ինձ Տերը խոսք է տվել կյանքի համար։ Եզեկիելի մարգարեությունից 3-րդ գլխից ասում է կգնաս կասես։ Կգնաս իմ ժողովրդին կասես։ Եթե կլսեն, կլսեն, չեն լսի, իրանց արունը իրանց ձեռներին է։ Բայց եթե լսեցին, կփրկես։ Բայց եթե չասես ու իրանք մեռնեն, իրանց արունը քո ձեռներին է։ Պատկերացնում եք Աստված ինչ ասում, կարդացեք Եզեկիել 3-րդ գլուխը։ Սա ես քեզ դետ եմ նշանակի, գնա իմ ժողովրդին ասա, ապաշխարեք, թե չէ կմեռնեք։ Եթե ասես, իրանք չապաշխարեն, մեռան, իրանց արունը իրանց ձեռներին է։ Բայց եթե չասես, իրանք մահանան, արունը քո ձեռներից են պահանջելու։ Ես չեմ ուզում արունոտ ձեռներով երկինք մտնեմ, սիրելիս։ Հետի կեղծ շնորհք քարոզող քարոզիչների բաժինն է, արունոտ ձեռներով երկինք մտնել են, եք թողեն, թե չէ, չգիտեմ։ Բայց ես չեմ ուզում արունոտ ձեռներով մտնեմ երկինք։ Իմ գործը Տիրոջ խոսքը խոսալն է, ասելն է ապաշխարեք, որովհետև դժոխք եք գնում։ Էսի մեր ամեն մեկի գործն է։ Եթե մենք մեր գործով չենք զբաղվում, 4 ժամ էլ կարանք TikTok-ներում լինենք, թուք-թուքներում լինենք։ Հա? 4 ժամ կարանք թերթենք։ Ես մի 2-3 անգամ ընկել եմ այդ թակարդը։ Գիտեք, քանի տարի Instagram ունեմ, ես չգիտեի, որ մեջտեղ ինչ որ բան կա, կոճակ կա, սխմում ես, երևի 10 տարի ունեմ, ինչ որ ստեղծել են Instagram-ը ունեմ։ Անցած տարի այդ մեջտեղը մի հատ կոճակ կար, սխմում ես, որ ինչ որ sense հետաքրքիր բաներ ա գալիս, էլի ինչ որ մի րոպեանոց հիմարություն էր, լավ sense ասեմ։ Գիտեք, մի ժամ, 2 ժամ թերթում էի sense։ Հենքան հետաքրքիր էր։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր,
ոչ մի հետաքրքիր բան չկար այդ հետաքրքիր բանի մեջ։ Սա հեքիաթ էր։ Այսօրվա փուչիկը, որ սատանան մեզ առաջարկում է, մտի մնա այնտեղ, բթացի, ուղեղդ հանգարց աշխատի, մենք քո տեղը կաշխատենք։ Մենք ամեն ինչ կանենք, որ կարճացնենք ու ավելի հետաքրքիր դարձնենք։ Դու հանգարց մեջից դուրս չգաս։ Մի քանի անգամ ընկել եմ այդ թակարդը, գիտես։ Մի քանի անգամ ընկել եմ, որ մի ամիտ մտնում ես, մեկը տեսնում ես գնաց էլի, մի կես ժամ գնաց։ Բայց որ հանգարց Աստվածաշունչ ես չէ վերցնում ձեռդ նայում ես։ Ոյ, արդեն 5 րոպեա կարդում եմ։ Չի էլ գնում առաջ։ Ու մեկ էլ գալիս է։ Առանց պոզերի, բայց տակից պոզերը պահած։ Ասում եմ, լսի մտի այնտեղ հեշտ է, այնտեղ արագ գնում առաջ։ Թող էդի։ Հենց մի 15 րոպե այնտեղ թուլանա, միտքդ կգաս էլի կկարդաս, մի 15 րոպեով գնա այնտեղ։ Մտնում ես տենց 4 ժամից էլի աշկերտ ուռած դուրս եկար։ Ծանոթ բան եմ ասում, թե մենակ ես եմ եղեմ 2 անգամ տենց, հա։ Չէ, մարդ կա որ էլի տետ օր, ինչ լավ է, մենակ չեմ։ Ես գիտեմ մենակ իմ հետ է տենց տարօրինակ բաներ տեղի ունեցել։ Ոչ թե ամեն ինչ Տեր ասողը կմտնի երկնքի արքայություն, այլ նա որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Ես չեմ ասել, Հիսուսը Մատթեոս 7-րդ գլխում լեռան քարոզի մեջ է ասում։ Այդ իր խոսքերն է։ Էս էլ մի հատ նվեր այդ շնորհ քարոզողների համար կեղծ։ Ղուկասի 7:28 տեսեք, Հիսուսը հենց Հովհաննեսի մասին է խոսում։ Ասում է, որովհետև ասում եմ ձեզ, որ կանանց ծնվածների մեջ Հովհաննես Մկրտիչից ավելի մեծ մարգարե ոչ ոք չկա։ Տեսեք ոնց է գովում Հովհաննեսին Հիսուսը։ Բայց Աստծո արքայության միջի փոքրագույնը նրանից մեծ է։ Հետաքրքիր բան է, չի ասում։ Ասում է, իր նմանը չկա։ Գիտեք, բայց ինչ ասում, ասում է, բայց Աստծո արքայության մեջի ամենափոքրագույնը Հովհաննես Մկրտիչից մեծ է։ Գիտես այդ ինչա նշանակում։ Ոչ մի կարգավիճակ այս երկրի վրա, ոչ մի կարգավիճակ, հա, այս երկրի վրա, չես կարա համեմատես երկնային ամենացածր կարգավիճակի հետ։ Այն որ սենց այն մարդը, որ այն վերջի վարքյանով սենց հազիվ Տերը սենց քաշը բերել սենց ուղղակի հասցրել է երկինք, չէ։ Ինքը ավելի մեծ է, քան թե այս երկրի վրա ամենամեծը։ Ասած Հովհաննես Մկրտիչի նմանը չի եղել, ինքը ամենամեծն է։ Բայց ով որ հասնում է երկինք, ամենափոքրը երկնքում, այն որ Հիսուսի գահից մի 5000 կիլոմետր հեռու է ապրելու։ Ինքը դաժե ավելի մեծ է, քան թե երկրի վրա ամենամեծը։ Այստեղ չի ասում, որ Հովհաննեսը չի գնալու երկինք, ճիշտ հասկացեք։ Հովհաննեսի կարգավիճակը որպես երկրի վրա դրա մասին է խոսում։ Երկրի վրա ամենամեծ կարգավիճակը սիրելիս անհամեմատելի է երկնքի ամենափոքր կարգավիճակի հետ։ Այսօր մարդիկ գիտես ինչ ձգտում են, բայց սրան է հասնեմ երկրի վրա, սրան է հասնեմ երկրի վրա, սրան էլ հասնեմ երկրի վրա։ Մի քիչ դիրքս բարձրանա։ Նայ մեզ այդ միլիարդ հատերին, մեկը կա, այն որ ասեցին, որ մի գիշերվա մեջ մի 10 միլիարդ դոլար փող ավելացել իր հաշվին։ Մի գիշերվա մեջ ինքը քնած արթնացած, սենց ասեմ։ Ու աննորմալ ձևի աճում է, բայց էլի ծարավի նման տենում են ում թալանեն, էլի վերցնեն, բարձանան։ Մտածում են, որ այս երկրի վրա ինչ որ ստատուս ունեցան, դևերը իրանց լավ են դիմավորելու ընդ է։ Ինչքան ստատուսը բարձանում է, այնքան բան ես ավիրել ուրեմն ստեղ, այնքան ավելի շատ ծեծ ես ուտելու դժոխքում։ Աշխարհիկների մասին է խոսքը։ Եթե Աստծով ես բարձանում, Տերը օրհնի քեզ։ Հիսուսն ասեց, տեսեք, ինքն կարևոր է, մարդա ձեր գործը անեք, երկինք գոնե հասնեք։ Դա անգամ որ հասար երկինք, արդեն ավելի մեծ ես, ավելի բարձր դիրք ունես, քան թե երկրի վրայի ամենամեծ պրեզիդենտը։ Բայց շատ հավատացյալներ չգիտես խի ձգտում են պրեզիդենտ դառնան կամ մի քիչ բարձրանան բանը երկրի վրա, մի քիչ Երևան, մի քիչ ստատուսները բարձրանա։ Գիտես աշխատի թող երկնային ստատուսը բարձրանա։ Հա, գիտես ինչի վրա աշխատի սիրելիս։ Աշխատի նրա վրա, որ դու մտնում ես, ասենք մի հատ, ասենք ինքնաթիռից իջել ես, ստեղ տոմս ես արել գնացել ես, չգիտեմ, ինչ-որ մի հատ փոքր քաղաք, Չկալովում իջել ես։ Գիտես ոչ թե աշխատի նրա վրա, որ Չկալովն իմանա, որ դու իջել ես, մի հատ խալի բերեն, կամ թեկուզ մեկը գա ծաղիկներով քեզ դիմավորի,
Աշխատի նրա վրա, որ դու շկալով իջնես հրեշտակների գունդը սպասին դե արդեն։ Ասեն Արմինեն իջավ շկալով։ Աշոտ նայեք է դիմավորեք, քեզ այստեղ խառնվում է ամեն ինչ իրար։ Այս սրա վրա աշխատի։ Երկնային ստատուսդ բարձրացրու, երկնային կարգավիճակդ բարձրացրու։ Ինչքան երկնային կարգավիճակդ բարձրացնում ես, այնքան երկրային կարգավիճակի վրա թքած ունես։ Բայց եթե երկնայինի վրա չես աշխատում, ուշքումիդ երկրում երևալն է։ Դրա համար էլ մեր հավատացյալ հասարակությունը կամանց տիկտուկներում, տոկտուկներում եւ ոնց են ասում դրանցում փորձում են իրանց ինչ որ ձևով ցույց տան, որ ստատուս բարձրանա։ Մի անգամ մի եղբոր տեսա ինչ էր անում։ Գիտեք, ամառ խայտարակ եղա ես։ Հայտնի մարդ, աստծո նորմալ ոնց որ թե, հա։ Այնպես բան էր անում, որ ինչ որ մեկը 5 հոգի կամ 50,000 հոգի կարևոր չի, ավել լայք տնեն։ Գիտեք, խայտարակությանը հասել այսօր քրիստոնեությունը։ Այսօր կյանքը, գիտեք, այնքան բանա դարել արհեստական, բոլորի ուշքի միտքը լայքերն է։ Լայքերով ենք ապրում։ Ապրում ենք նրանով, որ ինչ որ մեկը ինչ որ միտեղ նկատի մեր արածը։ Այ մեզ տեն մեզ գյուղի համեստ հարցա։ Գնացել է իր համար համեստ, խելոք, իր կովերնա կթել, ինչ որ մեկը իրան խաբել է, ասել է, որ պիտի դու անպայման ինչ որ միտեղ էջ ունենաս ու լայքեր ունենաս։ Այ մեզ տեն մեզ ինչ որ աննորմալ ռոլիկա գցում։ Ինչ որ բաներ անում, որ մեկը գրի տակը վայ ապրես։ Այ մարդ գնա քո կովը կտի, գնա քո գործին էլի։ Գնա քո համար անուշ այդ անարատ կաթը բեր, երեխա կտ անարատ կաթ ուտեն։ Ինչ ես ընկետ լայքերի հետևից։ Խայտարակություն է սիրես, բայց աշխարհը այսօր ընկել է լայքերի հետևից։ Մարկոսի ավետարան 9-րդ գլուխ 37 խոսք։ Հովանեսը, այս են Հովանեսը չի։ Այն Հովանեսին արդեն գլխատել են։ Հովանես Մկրտիչին արդեն գլխատել են։ Գիտես, ես տենց եմ մտածում, միգուցե սխալվում եմ, բայց ինքը կարար 12 աշակերտներից մեկը լիներ Հիսուսի։ 12 առաքյալներից մեկը լիներ, ոչ մեկ 12-ից Հովանես Մկրտիչի երևի 10%-ը պատրաստված չէր, թե օծությունով, թե հոգևորով, որովհետև ինքը տարիներով զիլոտների հետ ուսումնասիրել էր անապատներում Աստծո խոսքը։ Նենց չէր, որ ինքը միանգամից դարավ, եկավ ու միանգամից սկսեց խոսալ։ Ինքը պատրաստված, հոգևոր կարգավիճակով ստատուս ուներ, գիտեր Հիսուսնով, գիտեր ինքը ով է, ամեն ինչ լավն էր։ 12 առաքյալներից ավելի պատրաստված։ Ես մտածում կարար Հուդայի տեղը վերջը ինքը դառնար 12 առաքյալներից մեկը։ Վերջը կարար լիքը գործ աներ Տիրոջ համար, չէ՞։ Բայց գիտես, գնաց գլխատվեց։ Ինչի գլխատվեց։ Որովհետև պատրաստում էր Հիսուսի ճանապարհը, չէ, գլխատվեց, որովհետև թագավորի անկողին էր մտել, ասում էր, ինչ գործ ունես, քո աղբոր կնոջ հետ ես քնում։ Բռնեցին, գլխատվեցին։ Արի ամեն մեկս մեր գործով զբաղվենք, հա։ Մեր օրհնությունը մեր գործի մեջ է։ Մատթեոս ավետարան, Մարկոս ավետարան ներողություն 9-րդ գլուխ 37 խոսքից։ Եվ Հովանեսը նրան պատասխանեց ու ասեց. «Վարդապետ, մեկին տեսանք, որ քո անունով դևեր էր հանում, մեր հետևից չէր գալիս, եւ մենք արգելեցինք նրան, որովհետեւ մեր հետևից չէր գալի»։ Հիսուսն էլ ասեց. «Մի արգելեք նրան, որովհետեւ ոչ ոք չկա, որ իմ անունով մի զորություն անի եւ կարողանա շուտով հայհոյել ինձ, որովհետեւ ով որ մեզ հակառակ չի, մեր կողմն է»։ Մի հատ եղբայր եկել էր տեսել էր Հիսուսի ինչ է անում, հասկացել էր, որ Հիսուսի մեջ է զորությունը, գնացել էր Հիսուսի անունով դևեր էր ազատագրում մարդկանցից։ Աշակերտները տեսան, ասին. «Էս մեր հետ ինչ իրավունք ունի։ Հիսուսը իրանց սեփականությունն է։ Մեր Հիսուսի անունով դևեր է հանում»։ Ասում արգելեցինք։ Պատկերացնում եք, հազիվ մեկը իր գործով էր զբաղվում։ Հազիվ մեկը իր գործով զբաղվում էր։ Դեմը առան։ Արգելեցինք։ Գիտեք որն է տարբերությունը այս տղայի, որ ազատագրում էր անում, ու այն 7 քահանայի տղեկի, որ Հիսուսի անունով ազատագրում էին անում։ Այս մեկը ճանաչում էր Հիսուսին։
Այս մեկը եկել էր, տեսել էր Հիսուսն ինչ էր անում, Հիսուսին ընդունել էր որպես իր փրկիչ, գնացել էր զորությունը հետը ազատագրում էր անում։ Նրանք չէին ճանաչում, նրանք Պողոսը տեսել էին ինչ անում, ասում էին, «Էն Հիսուսի անունով որ Պողոսն է կարոզում դուս եկեք»։ Իրանք Հիսուսին անձամբ չէին ճանաչում, այս մեկը ճանաչում է։ Իր գործը գիտի արդեն ինչ է անելու։ Գնացել է Հիսուսի անունով ազատագրում անում։ Հազիվ մեկը իր գործով զբաղվում է։ Արգելեցինք։ Մեր միջնորդությունը չլինի, մի հատ չկայր հարցներ Պետրոս կարելի է։ Աստծուն միջնորդներ պետք չեն սիրելիս։ Եթե անձամբ ճանաչում ես Հիսուսին հերիք է։ Եթե անձամբ ճանաչում ես Հիսուսին սիրելիս, ոչ մի սրբի միջնորդ քեզ պետք չի։ Սուրբ Հովհաննես, Սուրբ Թադևոս, Սուրբ Կարապետ, Սուրբ Մարիամ, հա? Ոչ մեկ քեզ պետք չի։ Եթե Հիսուսին անձամբ ճանաչում ես, գնա գործը տարա։ Մատթեոս 24, ես սա ավարտում եմ։ Մատթեոս 24:45 Ամեն ով որ հավատարիմ, ուրեմն ով է այն հավատարիմ եւ իմաստուն ծառան, որին Տերը նրան իր ծառաների վրա դրեց, որ նրանց կերակուր տա ժամանակին։ Երանի այն ծառային, որ նրա Տերը երբ որ գա, նրանց այնպես անելիս գտնե։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ նրան իր ամեն ունեցվածքի վրա կդնի։ Ասում է երանի այն ծառային, որ կամ տենամ անում այն գործ, ինչի համար ինքը կանչված է։ Ամեն ունեցվածքիս վրա կդնեմ։ Պատկերացնում եք ինչա խոս տալիս Հիսուսը։ Ասում է, եթե գամ տենամ Արսենը անում այն, ինչի համար իրան կանչել եմ, Կարինեն անում այն, ինչի համար իրան կանչել եմ, ամեն ունեցվածքիս վրա կդնեմ։ Են լինում է, չէ՞ որ մարդուն ընդունում են աշխատանքի, մատուցող են ընդունում։ Տեսնում են հավատարիմա ամեն ինչ լավ անում, բարձրացնում են մինչև դիրեկտոր, վերջում բարձրացնում են ամենավերևի պաշտոնին, մի քիչ էլ ընդհանուր իրանց այդ ունեցվածքը, այդ ինչի մեջ ինքը աշխատում է, իրան արդեն բաժնետեր են սարքում։ Ասում են արի մի 20% էլ բաժնետեր դարձնեն քեզ, ավելի լավ սրտով կանես, համ էլ արժանի ես։ Բայց Հիսուսը գիտեք ինչ ասում, ասում եթե գամ տենամ ամեն ինչ ճիշտ ես անում, ամեն ունեցվածքիս վրա կդնեմ։ Մենք չենք պատկերացնում ինչ է նշանակում երկնային ունեցվածք, երկնային հարստություն։ Դա մեր համար գիտեք ինչ որ երկնքում գտնեն ինչ որ մի հատ հեքիաթ է։ Այսքան որ պատկերացնենք, այնքան բան կփոխվի մեր կյանքում։ Ուրիշ ձևով ամեն ինչին կնայենք։ Այս աշխարհը այնքան կեժանանա, լրիվ կեժանանա այս աշխարհը քո առաջ։ Բայց որ չենք պատկերացնում ընդ ինչ կա։ Աշկս ինչ տենում, ասում եմ վայելեմ, չգիտեմ ընդ ինչ է հանդիպելու։ Դա էլ սատանայի թակարդն է։ Խնդրեմ ոտքի կանգնես։ Հեսա այսօր աղոթ չեմ անելու, բայց օրհնելու եմ քեզ։ Օրհնելու եմ, որ գնաս անես քո գործը, ամեն տեղ էլ կարաս քո գործը անես, սիրելիս։ Մի մտածի, որ այ քո դեպքը ուրիշ է։ Եթե ներսդ պատրաստ է Տիրոջ գործը անելու, ամեն տեղ էլ կարաս իր գործը անես։ Գիտես, վերջերս մի 2-3 շաբաթ առաջ էր։ Մամայիս, պապայիս երկուսին իրար հետ տարան հիվանդանոց էս վիրուսով։ Շատ մայրիկիս վիճակը շատ վատ էր, ասենք փառք Աստծուն, մենք մերոնք ասենք լավ եկեղեցում բժիշկ ունենք, քուրիկ օգնեց խորհուրդներով, հիվանդանոցում շատ լավ նայեցին Հայաստանում, թե չէ, նու հիմնականում ասում էին երևի չկորցնենք։ Իհարկե մենք այդ հիմնականին չէինք նայում, մենք մեր կռիվը ունենք, մենք մեր բաժինը անում էինք։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր, փառք Աստծո, իրանք դուրս գրվեցին, եկան տուն երկուսն էլ առողջ, ամեն ինչը նորմալ, ոչ մի բան չկա, լավացան։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Գիտեք ինչն է հետաքրքիր, նոր էին գնացել իրանք, մաման այդ արհեստական ամեն ինչերով շատ վատ պարկած, հայրիկս էլ շատ վատ վիճակում չէր, բայց ընկած այդ 3 հարկով հիվանդանոցի ֆռում էր ամբողջ օրը։ Զանգում եմ, ասեմ, ինչ կա, հետ ստե 2 հատ զինվոր կան, ասում հիվանդ իրանց համար եմ աղոթում։ Ինչ կա, ըստեղ մի 2 հատ քուրիկ կան, ասում դևեր են տենում, չէ, առավոտ զանգել եմ, ասում ոնց ես, ասում մի քիչ լավ չեմ գիշեր եղել, ասում ինչի։ Դու իրիկուն ասում մի հատ 2 հատ քուրիկ կային, կանչեցին, ասում տարիքով կանայք են, ասում դևեր են տենում։ Աղոթեցի, քշեցի, իրիկումը հարցակումների մեջ էինք է։ Ասում եմ Մեխակյան, ընդհանրապես դու վիրուսով հիվանդանոցում ես։
Այնտեղ ինչքան շատ է շփվում, այնքան վատ է, ասում եմ։ Կլինի խելոք պարկես քո տեղերը, քո դեղերը ընդունես։ Ասում եմ, հոպարապ չեմ մնալու ստեմ։ Մարդը գիտեք, ինքը հասկանում է, որ այնտեղ էլ գործ ունեմ անելու։ Կարամ հիվանդի կարգավիճակում պարկեմ մնամ։ Գիտեք, սա ամբողջ հիվանդանոցին մեր էջերն է։ Ծանոթացրել YouTube-յան էջերը եւ այլը։ Ամբողջ հիվանդանոցին։ Վերջում դուրս գալուց էլ մամայի հետ էի խոսում, ասում եմ, ո՞նց ես, ասում եմ, լավ եմ, փառք Աստծո, դուրս գալուց մեր սա հարկը ապաշխարեց, բոլորին ուղղությունը տվել եմ, ինչ եմ արել, փառք Տիրոջը։ Հա, փառք Աստծուն, տես մեկը 78 տարեկան է, մեկը 75, ոնց որ թե արդեն իրանց են հանգիստ իրանց համար սպասեն իրանց օրերի վերջին, բայց մարդը այդ ամեն րոպեին էլ հասկանում է, որ ստեղ էլ գործ ունեմ անելու։ Ինչի համար եմ ես ասում, սիրելիս, արդարացում ամեն մեկս էլ ունենք։ Ամեն իրավիճակում էլ արդարացում ամեն մեկս ունենք։ Բայց եթե մենք հասկանում ենք, որն է մեր գործը, բանա փոխվում մեջներս, բանա ջարդվում մեջներս։ Մի կողմ ենք դնում ամոթնել, մի կողմ ենք դնում ամեն ինչն էլ, թե մարդիկ ինչ կասեն։ Ինչ ուզում են թող ասեն։ Դաժե մեկ հետաքրքիր է, որ վատ բան են ասում։ Այս վերջերս մեկը գրել էր ինձ. Այ աղանդավորներ, հերիքա ժողովրդին խաբեք։ Ոնց էր գրել. Մարդամի 10 տուն ունեք, ինչ ասես անում եք, ուզում եք գրեք 20 տարիա Վարշավայում եմ ապրում, խես մտածում, որ 10 տուն ունեմ։ В общем, գրելա, դուք շեղված եք, ես ինչ ասես գրելա, ասես մի հատ այնց կուչով գրելա, տակը ուղղակի գրեցի, գրում եմ, գիտեք, ոչ ձեզ եմ կյանքում վատ բան ասել, ոչ ձեր ծանոթներից մեկին, ոչ էլ ինչ որ տեղ ցույց կտակ, որ ժողովրդին մի վատ տեղ եմ տարել։ Որտեղից է ատելությունը ձեր մեջ։ Մի անգամ ես սկսեց արդարանալ, ջնջեց սաղ ինչ գրել ու կորավ։ Այդպես մարդիկ եկելն են։ Խոսած կասեն դու սխալ ես։ Երկու բառ կասեն ձենդ կտրի էլ չլսեմ այդ մասին։ Երանելի եք, եթե իմ անվան համար հալածվեք, Հիսուսն ասեց։ Իրա խոսքերն է, սիրելիս, հա։ Պատկերացնում ես, Աստվածաշնչում գրված է այսպես, աշակերտներին ծեծեցին, հալածեցին, թուքումուր տվեցին, եկան տուն ուրախ, որ արժանացել են Հիսուսի անվան համար հալածվելուն։ Հետո պետք է արժանանաս Հիսուսի անվան համար հալածվելուն։ Ոչ թե քո խելքից հալածվելուն, այլ Հիսուսի անվան համար հալածվելուն։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը։ Գիտես ինչ եմ ուզում այսօր։ Օրհնանք եմ ուզում ուղարկեմ քեզ։ Հա, պատրաստ ես օրհնանքդ ուղարկես։ Ստանաս։ Հա։ Ուրեմն ես քեզ օրհնում եմ, որ այսօրվանից սկսած մինչև կյանքիդ վերջ գնաս ու այն գործը անես, որ Տերը քո համար սահմանել է Հիսուսի անունով։ Հիսուսի անունով։ Մենակ այդ դեպքում ասում կգամ կասեմ ապրես հավատարիմ ծառա։ Իմ բոլոր ունեցվածքի վրա եմ քեզ դնում։ Ավելի մեծ, ավելի շահավետ։ Աստվածաշունչը ասում է, որ աստվածապաշտությունը մեծ շահադիտությունն է։ Ավելի շահավետ բան չկա, երբ որ Աստված քեզ ասում է, սա ունեցվածքիս վրա քեզ կդնեմ։ Պատկերացնում ես։ Դե արի այդքանից հետո այս երկրի ադամանդի ու ոսկի հետևից վազի։ Տերը օրհնի քեզ, սիրելիս, գնա գործիդ էլի։ Ինչ կլինի գնա գործիդ, հա։ Ամեն, փառք Տիրոջը։ Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, Տերը օրհնի ձեզ։ Դու նոր լսեցիր Աստծո խոսքը, լսվեցիր Աստծո խոսքով։ Եվ եթե դու առաջի անգամ ես այսօր, ես ուզում եմ, որ դու քո կյանքում մի հատ շատ կարևոր որոշում կայացնես, սիրելիս։ Դու իմ կասես, այս ինչ որ խոսքեր լսեցի, ինձ լավ զգացի, ինչ որ բաներ ոնց որ փոխվում ամոթս, բայց ամենակարևորը գիտես որն է, որ կյանքդ փոխվի եւ նվիրվի Հիսուսին։ Դրա համար ես ուզում եմ քո համար մի տեղ կարդամ Աստվածաշնչից, որը գրած է Հռոմեացիս 10-րդ գլխում 9 եւ 10 խոսքերով։ Գրված այսպես. Պողոս առաքյալը դիմում է Հռոմի եկեղեցուն ու ասում. որովհետև եթե բերնովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից կապրես, որովհետև սրտով հավատում ենք արդարանալու համար, բերնով դավանում ենք փրկվելու համար։
Պողոս Արաքյալն ասում է, եթե դու սրտումդ հավատաս Հիսուս Քրիստոսին, որ հարությունը արել եւ շուրթերովը դավանես իրան, որպես Տեր ու Փրկիչ կփրկվես։ Եթե դու առաջ անգամ ես նայում այսօր ծառայությունը, ես քո համար հատուկ խոսք ունեմ ցելես։ Այսօր եկել է ժամանակը, որ դու շուրթերովը Հիսուսին Տեր ու Փրկիչ ընդունես։ Դա կոչվում է փրկության աղոթք, ապաշխարության աղոթք, որովհետեւ նույն խոսքի մեջ Պողոսը շարունակում ասում է, որովհետեւ Գիրքը ասում է, ամեն ով որ հավատա նրան չի ամանչի։ Եվ եթե դու այսօր հավատաս ու ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, դու չես ամանչի, որովհետև մյուս խոսքի մեջ ասում է, որովհետև ամենը որ Տիրոջ անունը կանչի, կապրի, դու կապրես, դու եթե ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, քո անունը գրվի կյանքի գրքում, դու մահից կտեղափոխվես կյանք, որովհետև կյանքը Հիսուսի մեջ է սիրելիս։ Դրա համար ես խնդրելու եմ այսօր քեզ իմ հետ մի աղոթք անես։ Գիտես, աշխարհի ամենահաղթական աղոթքն է դա, որտեղ աշխարհի ամենամեծ հաղթանակը դա Հիսուսի ոտքերի մոտ պարտվելն է, երբ որ գալիս ես ու ասում ես Հիսուս, կյանքս քեզ եմ տալիս։ Այսօր այդ աղոթքն եմ ես ուզում դու անես։ Դրա եթե պատրաստ ես իմ հետ ուղղակի կրկնի այն խոսքերը, որ ես հիմա կասեմ։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար եւ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ Հիսուս, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից իմ կյանքը քեզ եմ տալիս։ Խնդրում եմ, մաքրի ինձ իմ մեղքերից, լվա ինձ, սրբի ինձ եւ մկրտի ինձ քո սուրբ հոգով։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Աստծուն սիրելիս։ Եթե դու ես աղոթք արեցիր, Աստվածաշունչն ասում է, եթե մեկը հավատքով ես աղոթք անում, իր անունը գրվում է կյանքի գրքում։ Այսօր դու ասեցիր հոգեվոր աշխարհին, ես էլ չեմ ուզում ապրեմ մեղքի համար, ես ընդունում եմ Հիսուսին ու ուզում եմ ապրեմ Հիսուսի համար։ Դա կոչվում է փրկության աղոթք։ Տերը օրհնի քեզ, թող Աստծո փրկությունը քո հետ լինի, թող Աստծո օծությունը իջնի քո վրա ու ազատի ամեն կապանքից, ցավից ու հիվանդությունից ու լցնի իր փառքով։ Այսօրվանից դու Տիրոջ զավակ ես, պահի փրկությունը, պահի սրբությունը եւ կհանդիպենք երկնքում։ Աստված օրհնի քեզ, շնորհավոր։